Բայց սա միացանք, սա զենքը վերցրեցինք, դժվար պահին ոչ թե փախանք Հայաստանից, այլ գնացինք, ու այդ թշնամին դրանից է մեզնից վախենում։ Էլի տեսեք, մենք սա սեղ հավաքվել ենք, սա մի մասնագետություն կունենա, մեկը դասախոս կունենա, մեկը ինժեներ, հա, մեկը ամենքը մի մասնագիտություն կյանքի մեջ պետք է ունենա, ու սովորում ենք դպրոցում, հետո շատ տեղեր կան, բայց այդ մասնագիտությունները պետք է մի մասնագիտությունը դուք պետք է ունենաք, սա այդ մասնագիտությունը պետք է ունենաք։ Այդ մասնագիտությունը անունը երկրի պաշտպաններ եք։ Դրանով մենք մեր ազգն ենք ուժեղացնում, դրանով մենք հասկացնում ենք մեր թշնամուն, որ մենք ուժեղ ենք, մենք պատրաստ ենք։ Ու դրանով մենք պետք է խաղաղություն, գլխավորը մեզ համար խաղաղությունն է։ Ու մենք էլ միշտ պետք է մտածենք, որ ուժեղ եղնենք, որ մեր թշնամին մեզանից վախենա, չէ՞։ Համաձայն եք, թե չէ։ Վախենում են։ Ժամանակ ունենանք էլի մի քանի բան ասել, շնորհակալ եմ։ Պատրաստություն անցել է, ճիշտ այդպես, ձեր խոսում է գեներալ, որ ասում է, Սովորեն, ոչ։ Ճիշտ այդպես։ Հələ կսովորեն։ Ապրեք։